Առաջին անգամ համապետական ընտրությունները հանրապետականը կանցկացնի առանց Հովիկ Աբրահամյանի և գուցե նաև առանց նրա մերձավորների։ ՀՀԿ-ում ներհոսք ու արտահոսք է, գնացողները փոքրաթիվ են, բայց կարկառում, եկողները անհայտ, բայց բազմաթիվ, ըստ հանրապետականների։ Հեռանում են նաև Բարգավաճ Հայաստանից, օրինակ Ռուբեն Գևորգյանը։ 2009-ից ԲՀԿ-ի պատգամավոր Գևորգյանը հեռանալուց առաջ ասել է. ԲՀԿ-ի պատերը իմը չեն, իրենը պարզել է ՀՀԿ-ի գաղափարախոսությունն է։ Չի բացառվում, որ ընտրություններից առաջ նա միանա հանրապետականին։ Սպասվող ընտրությունները բացառիկ են դաշինքների թվով։ Ձևավորված առաջին դաշինքը ելքը արդեն քարոզարշավը սկսել է, բայց հեռավոր Ամերիկայում։ Ելք ուզում է մուտք ունենալ ժառանգությունը, մասամբ Արմեն Մարտիրոսյան, Ռաֆի Հովանիսյան, վերջնական միասնական որոշում ժառանգությունը դեռ չունի։ Չեն բացառում նաև Ծառուկյան դաշինքին միանալը։ Այս դաշինքի անունը կա, դաշինքը չկա, որ ուժերն են միավորվելու Ծառուկյանի շուրջ, վերջնականապես որոշված չէ։ Շրջանառվում են ԲՀԿ-ի, ՀՀՇ-ի, վերակազմյալ ՍԴՀԿ-ի միասնություն միավորման անունները։ Մինչև շաբաթվա վերջ կհայտարարվի դաշինքի ճշգրտված կազմը։ Մի դաշինք էլ ձևավորվել է, բայց անուն չունի, հայտնի է որպես Օհանյան, Օսկանյան, Դալլաքյան, Հայրիկյան, Սարգսյան դաշինք։ Մամուլը գրում է, որ Սեյրան Օհանյանը դաշինք է ուզում բերել նաև հայկական վերածնունդին, ու դրա համար հանդիպումներ է ունենում Արթուր Բաղդասարյանի հետ։ Արդյունք չեն տվել Ստեփան Դեմիրճյանի հանդիպումները, նրան, ըստ մամուլի, որևէ դաշինքում անցողիկ տեղ ստանալ չի հաջողվել ու հույսը մնացել է ՀԱԿ-ը։ Մինչ քաղաքական ուժերն ու անհատները ընտրություններից առաջ փորձում են գտնել ինչպես որտեղ հարցերի ամենաբարենպաստ պատասխանները, անորոշ է մնում պատասխանը երբ հարցի։ Խորհրդարանական ընտրությունները նախագահի հրամանագրով նշանակվել են ապրիլի 2-ին, բայց նա խոսել է նաև այդ օրը փոխելու հավանականության մասին։ Նոր հրամանագիր առայժմ չկա։ Մարիամ Բարսեղյան, Երկիրն Այսօր։